Հայաստանում սոցիալական վիճակը ոչ միայն չի բարելավում, այլև գնալով վատանում է։ Հասարակության կյանքում հեղափոխական փոփոխություններ խոստացող երկրի նոր կառավարությունը այդպես էլ չի կարողանում արդարացնել սպասելիքները։ Երկրի մարզերում ու գյուղերում չկան բարվոք ու կենսունակ ենթակառուցվածքներ։ Դեմոգրաֆիկ պատկերը սոսկալի վատ է։ Ծնելության ցածր և մահացության բարձր մակարդակ է։ Մարդիկ զրկված են պատշաճ պայմաններից՝ կրթվելու, բուժօգնություն ստանալու, զարգանալու հնարավորությունից։ Ծանր իրավիճակ է տիրում Լոռու մարզի Կատնարատ գյուղում, որը 30 տարի է դպրոց չունի։ Կառավարությունը դպրոցի կառուցումը մի ծրագրից մյուսն է փոխանցում։ Նշեմ, որ 1971-ից մինչև 1988 թվականները Կատնարատի դպրոցը գործել է նորակառույց տիպային շենքում։ 1988 թվականի երկրաշարժից հետո շենքը վնասվել էր, որը հետո քանդեցին։ Դրանից հետո վագոն տնակներ են տրամադրել դպրոցին, որոնք նույնպես դարձել են անօգտագործելի։ 1990-ականների սկզբին ամրացրել են նաև ՊՓԲԲ-ի շենքը և հատկացրել դպրոցին, որտեղ էլ այժմ սովորում են գյուղի հատուկեն երեխաները, պատմում է դպրոցի տնորեն Հայկանուշ Ռևազյանը։ Դպրոցը սանհանգույց, ջերություն չունի, ցրտին դասասենյակները էլեկտրական վառարաններով են տաքացնում։ Օրեցօր աշակերտների թիվը էլ ավելի է նվազում։ Նրանց հոսքի պատճառն այն է, որ ընտանիքներով արտագաղթում են Ռուսաստան։ Նշենք, որ այսօր էլ Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ երկրում տիրող աղքատության, անգործության, անարդարությունների պատճառով շարունակում են լքել երկիրը։ Հայաստանի քաղաքացի Սողոմոն Ղազարյանը նույնպես որոշել է լքել հայրենիքը։ A1+ թղթակցի զրույցում Ղազարյանը տեղեկացրեց, որ հրաժարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելուց և երկու երեխաների հետ աշտարակի խոճույքով քայլում է դեպի Վրաստանի սահման։ Տղամարդու խոսքով 4 տարի է ինչ նպաստ չի ստանում, լինելով սոցիալական ծանր պայմաններում և ունենալով երկու անչափահաս երեխա։ Նշենք, որ հունվարի 8-ին Սողոմոն Ղազարյանը ի նշան բողոքին նախագահական նստավայրի դիմաց հացադուլ և ջրադուլ էր հայտարարել, իսկ հունվարի 10-ին գալով կառավարության շենքի դիմաց հանդիպում էր խնդրել վարչապետի հետ, հայտարարելով, որ եթե կառավարությունը ֆինանսական աջակցություն չցուցաբերի, ինքը կլքի երկիրը։ Հարկ է նշել, որ ամեն տարի Հայաստանում աղքատության մեջ ապրող բազմաթիվ մարդիկ մահանում են թերսնման և հիվանդությունների պատճառով։ Ըստ կանխատեսումների 2025 թվականին Հայաստանում մահերը գերազանցելու են ծնունդներին։ Ազատության քաղաքականությունը ներսից հաղորդման ժամանակ հայտարարել ժողովրդագրագետ Արտակ Մարկոսյանը։ Ներկայումս մենք զգում ենք այս վերջի 27 տարիների բոլոր բացասական հետևանքները։ Արտագաղթի մեծ չափանիշ, ծնելության անկում, մահացության բարձրացում, ինչու՞ն է խնդիրը։ Մենք մոտակա տարիներին, եթե չձեռնարկենք շտապ քայլեր, ապա մեզ սպասում է դեպոպուլյացիա, այսինքն ինչ է դեպոպուլյացիան։ Եթե մենք հասնենք այն իրավիճակին, երբ որ մայրը սկսեն գերազանցել ծնունդներին, մենք նաև կսկսենք այդ տեսանկյունից մեզ մոտ բնակչությունը կսկսի նվազել, այսինքն մենք այսօր առնչվելու ենք այդ հիմնախնդրին։ Մենք ասում ենք, մեր այսօրվա խնդիրը դեպոպուլյացիա թույլ չտալն է, որտեղ արդեն իշք այս տարվա 9 ամիսների կտրվածքով Լոռու Տավուշու մարզերում գրանցվել է բնակության բնական աճին նվազում, մահերը գերազանցել են ծնումներին։ Ըստ կանխատեսումի 2025 թվականին մեզ մոտ դեպոպուլյացիա լինելու։ Այսինքն, այո, մահերը գերազանցելու են ծնումներին։ Ամբողջ Հայաստանի մասին արդեն խոսք